Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է եւ մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման վերաբերյալ Հայաստանի ներկայացված 6 կետանոց առաջարկներին ի պատասխան Ադրբեջանից պաշտոնական պատասխան դեռևս չի ստացվել, ասել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Անդրադառնալով հնարավոր բանակցություններին, նա ասաց, որ բանակցությունների նպատակը այն է, որ համադրվեն երկու կողմերի մոտեցումները։ Նշենք, որ մարտ ամսին Ադրբեջանը փոխանցել էր 5 կետանոց իր առաջարկները, որին ի պատասխան օրեր անց Հայաստանը փոխանցել էր իր 6 կետանոց առաջարկները։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստաընկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով arzagank.tv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարհի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ եւ նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաեւ YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տևո Կլարը հայտարել է, որ առանց Ղարաբաղի հայերի կարծիքը հաշվի առնելու հնարավոր չէ հասնել խնդրի կարգավորման։ Ըստ Կլարի, Ղարաբաղի հայերը պետք է լինեն լուծման կարևոր մաս, ինչ ձևով էլ դա տեղի ունենա։ Եվ շատ պարզ է, որ Ղարաբաղում ապրող մարդիկ հիմնարար շահագրգռվածություն ունեն համապարփակ կարգավորման հասնելու հարցում։ Անհնար է կարգավորել Արցախյան խնդիրը առանց այդ մարդկանց կարծիքը եւ տեսակետը հաշվի առնելու, հավելել է Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տևո Կլարը։ Ղարաբաղյան հակամարտությունը ձեռնտու Վաշինգտոնին, ասել է Ռուսաստանի Դաշնության Անվտանգության խորհրդի քարտուղարի տեղակալ Ռաշիդ Նուրգալիևը։ Ըստ նրա, այդ տարածաշրջանում Վաշինգտոնը շահագրգռված է բորբոքել հակամարտություններ, որոնք կվնասեն հարևան պետությունների կայուն կյանքին։ Մոսկվայի միջնորդությամբ Ադրբեջանը ու Հայաստանը պայմանավորվեցին ամբողջությամբ դադարեցնել կրակը եւ փոխանակել գերիների եւ մահացածների մարմինները։ Բացի այդ, շփման գծի երկայնքով տեղակայվեցին ռուս խաղապահներ, որոնք այսօր պահպանում են տարածաշրջանը եւ տեղի բնակչության կյանքը, ասել է Ռուսաստանի Դաշնության Անվտանգության խորհրդի քարտուղարի տեղակալ Ռաշիդ Նուրգալիևը։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկորյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով եւ ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը ածկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։
Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիան իր մտահոգությունը հայտնելով վերջին շրջանում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շուրջ ծավալվող իրադարձությունների առնչությամբ հայտարարություն է տարածել, նշելով, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Հայաստանի Հանրապետությունը Արցախի ժողովրդի անվտանգության եւ ինքնորոշման իրավունքի իրականացման երաշխավորն է։ Հայաստանի Հանրապետությունը չի կարող հրաժարվել այդ հիմնարար սկզբունքից։ Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը այսօր կանգնած են լուրջ մարտահրավերների առջև։ Հարկավոր է համախմբել հայության ողջ ներուժը դիմագրավելու այդ մարտահրավերները, լուծումներ գտնելու առաջ եկած խնդիրներին։ Գիտությունների ազգային ակադեմիան պատրաստ է Հայաստանի Հանրապետության պետական իշխանության մարմիններին տրամադրել մասնագիտական խորհրդատվություն, կարող է դառնալ այն հարթակներից մեկը, որտեղ կարող են քննարկվել համահայկական նշանակություն ունեցող հիմնահարցերը, լուծումներ եւ այլ ընտրանքային տարբերակներ առաջարկվել համահայկական օրակարգի ձևավորման համար, ասվում է հայտարարության մեջ։ AM Video Photo ընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարհանում է հարսանյաց ծննդյան մկրտության եւ այլ տոնակատարություններ՝ վիդեո եւ ֆոտո։ Վերջին երկու տարում AM Video Photo-ն համարվել է Միացյալ Նահանգների լավագույններից։ Այցելելով մեր նոր կայքը կարող եք ծանոթանալ աշխատանքներին նկարահանված սինեմատոգրաֆի ոճով, գործածված դրոններ եւ այլ տեսակի հնարքներ։ Այցելեք www.amvideophoto.com կայքը եւ օգտվեք մասնավոր զեղչերից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարել է, որ կապիկի ծաղիկ հիվանդությունը աննկատ տարածվում է աշխարհում, արդեն 550 դեպք է գրանցվել։ Կազմակերպությունը հաստատել է, որ դեպքեր կան աշխարհի 30 երկրներում եւ վարակը շարունակվում է տարածվել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն Թեդրոս Ադհան Հեբրեյեսուսը հայտարարել է, որ դեպքերի մեծ մասը գրանցվել է նույնասեռական տղամարդկանց շրջանում, հավելելով, որ ցանկացած մարդ կարող է վարակվել կապիկի ծաղիկով սերտ ֆիզիկական շփման դեպքում։ Ախտանշաններն են տենդ, գլխացավ, մեջքի ցավեր, մկանային ցավեր եւ ընդհանուր թուլություն։ Այս ամենը տևում է 2-ից 3 շաբաթ։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները՝ պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործող AM Video Photo Studio-ն նկարահանում է հարսանյաց ծննդյան մկրտության եւ այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո եւ ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ եւ ձեր հարազատներին, այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը։ Ամբողջական հաղորդումը կարող եք դիտել www.arzagangtv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։